Ֆրանսկամարտի միջազգային ֆեդերացիայի տնօրենների խորհուրդը կրկին անդրադարձել է Երևանում կայանալիք ֆեդերացիայի արտահերտ կոնֆերանսի թեմային։ Խորհուրդը մերժել է մի շարք երկրների ներկայացուցիչների պահանջը կոնֆերանսի անցկացման վայրը վերանայելու վերաբերյալ։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, հետաքրքիր է, ինչով էին պատճառաբանում կոնֆերանսը Երևանում չանցկացնելու պահանջը։ Հիշեցնեմ, այդ արտահերտ կոնֆերանսը պետք է տեղի ունենա Երևանում սեպտեմբերի 25-ին, և մոտ երկու շաբաթ առաջ մի շարք պետություններ, եթե չեմ սխալվում 15 երկրների բռնցքամարտի ֆեդերացիաներ նամակով դիմել էին ֆեդերացիայի տնօրենների խորհրդին, պահանջելով վերանայել կոնֆերանսի անցկացման վայրը և այն Երևանից տեղափոխել մեկ այլ երկիր, կոնկրետ հիշատակվում էր շվեյցարական Լոզանը։ Այդ նամակի ներքո ստորագրած պետությունների, ֆեդերացիաների թվում էին Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Կանադայի, Իռլանդիայի, այսինքն արևմտյան երկրների բռնցքամարտի ֆեդերացիաները։ Պատճառաբանությունը զուտ քաղաքական է։ Առաջին հերթին որպես պատճառ բերում են այն, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, իսկ Ռուսաստանը ագրեսոր պետությունն է իրենց ձևակերպմամբ և անօրինական ձևով ներխուժել է Ուկրաինա, Հայաստանն էլ իբրև թե այդ գործի մեխսակից է իրանց պատկերացմամբ, քանի որ անդամակցում է ՀԱՊԿ-ին և այլ տնտեսական և քաղաքական միավորումներին։ Եվ բացի այդ, Հայաստանում է տեղաբաշխված Ռուսաստանի ռազմաբազան Գյումրիում և նաև Էրեբունիում։ Այդ ամենը շահադրված է այդ նամակում որպես պատճառաբանություն։ Այսինքն զուտ քաղաքական պատճառներ, ինչը միանշանակ հերքում է օլիմպիական խարտիան և սպորտային բոլոր ավանդույթներին դա հակասում է։ Այսինքն քաղաքականությունը չպետք է ներխուժի և միջամտի սպորտի մեջ։ Եվ դա հաշվի առնելով ֆեդերացիայի տնօրենների խորհուրդը անգամ չի էլ քննարկել այս անհեթեթ պատճառաբանությունները և կրկին վերահաստատել է Երևանում կոնգրեսը անցկացնելու իր որոշումը։ Կայացրած որոշման մեջ նշվում է, որ տնօրենների խորհուրդը բազմիցս քննարկել է կոնֆերանսի անցկացման վայրը, հաշվի է առել բոլոր առաջարկները և պատճառաբանությունները և որոշել է, որ Երևանում այն անցկացնելը ամենաճիշտ որոշումն է, որը համապատասխանում է բոլոր հնարավոր պահանջներին։ Այդ մասին խոսել է տնօրենների խորհրդի ներկայացուցիչը։ Արդեն բացվել են հայտերը և հայտերը արդեն ընդունվում են պաշտոնական կայքում։ Ակնկալվում է, որ գրեթե 200 երկրների բռնցքամարտի ֆեդերացիաների ավելի քան 400 հոգի կմասնակցեն այդ կարևոր միջոցառմանը։ Արդյոք իսկ իրականում ովքեր էին այս հակահայկական արշավի նախաձեռնողները։ Դժվար չէ կռահել, հաշվի առնելով այն, որ Երևանից բացի հայտեր ներկայացրել այդ կոնֆերանսը անցկացնելու ու իր մոտ անցկացնելու նաև Թուրքիայի բռնցքամարտի ֆեդերացիան։ Անկարայում շատ ցավոտ էին ընդունել այն, որ թուրքական հայտը ընդհանրապես չէր ստացել կողմնակիցներ, իսկ 17 ձայներից 15-ը ստացել էր Երևանը։ Բացի այդ, դժվար չէ օգնում է կռահել նաև ովքեր են կանգնած եղել այս տարօրինակ նախաձեռնության ետևում, նաև այն, որ ադրբեջանական լրատվամիջոցները սկսել էին մեջբերել այդ 15 պետությունների դիմում նամակը նույն օրը, երբ այն ընդունվեց և ուղղվեց տնօրենների խորհրդին։ Բացի այդ, նշեմ, որ այդ նամակում հիշատակվում է որպես պատճառաբանություն նաև այն, որ մայիսի 22-ին Երևանում կայացած Եվրոպայի առաջնության ժամանակ, ուրեմն սպորտային մասնակիցները, երկրպագուները դուրս էին եկել ռինգի մոտ Արցախի դրոշով։ Իշեցնեմ, դա հենց Ադրբեջանի բողոքի պատճառներ հանդիսացել և Ադրբեջանը բազմաթիվ բողոքներ էր ուղել և բռնցքամարտի ֆեդերացիա և օլիմպիական կոմիտե, և այս փոքրիկ միջադեպը նույնպես որպես պատճառաբանություն էին ներկայացրել նամակի հեղինակները։ Այս ամենը թույլ է տալիս ենթադրել, որ Ադրբեջանը ուղղակի մասնակցություն ունեցել է այս ամենում, Թուրքիան ևս։ Արդյոք, բայց դիմումի տակ ստորագրել էին 15 երկրների ֆեդերացիաների ղեկավարներ, ինչպես են կարողացել այդ քանին մոլորեցնել։
Իրականում նրանց թիրախը ոչ այդքան Հայաստանն էր, որքան Ռուսաստանը, քանի որ այժմ Բռնցքամարտի Ֆեդերացիայի նախագահն է Ռուսաստանի ներկայացիչ Ումար Կրեմլևը, եւ այդ կոնֆերանսում, որը տեղի է ունենալու Երևանում, քննարկվելու է նրան պաշտոնան կանելու հարցը։ Իսկ Երևանում կոնֆերանսը անցկացնելու առաջարկը արել էր հենց ինքը Կրեմլևը։ Ուստի ենթադրություններ են արել հավանաբար, որ եթե Կրեմլևն է առաջարկել Երևանում անցկացնել կոնֆերանսը, ուրեմն Երևանում իրեն ավելի հարմար կզգա, Երևանում ինչ-որ ավելի բարձր շանսեր կունենա։ Իհարկե անհեթեթ պատճառաբանությունն է, սովորաբար մրցաշարերի դեպքում, եթե խաղը ենթադրենք տեղի ունենում ինչ-որ մի երկրում եւ այդ երկրի ներկայացիչը խաղում է այնտեղ, միգուցե ինչ-որ առավելություն լինի։ Ընդամենը որոշումներ կայացնելու համար կոնֆերանս անցկացնելը, այսինքն որևէ իհարկե դեր չի կարող խաղալ։ Ամեն դեպքում շատ կարևոր է այն, որ տնօրենների խորհուրդը շատ հստակ որոշում կայացվեց, որը այլևս բեկանել հնարավոր չէ։ Շնորհակալություն արծո։